առաջինը շատ ուրախ եմ, որ միացել եմ այս ուժեղ թիմին։ Դե ճիշտ ասած Նոան շատ լավ, ոնց որ շատ ցույց տվեց որ ուզում այնց, դրա համար ես որոշեցի գամ ստեղ։ Իհարկե ցանկություն ունեի, ես Ռուսաստանի սպասում էի տարբերակներ եւ ունեի որոշ տարբերակներ Հայաստանից եւ դրսից էլ, բայց Նոան շատ հետաքրություն ցույց տվեց եւ ես էլ եմ շատ ուրախ, որ սենց թիմը հետաքրություն ցույց տվեց եւ եկել եմ ստե եւ ամեն ինչ կանեմ, որ այս սեզոնը այն մի սեզոնից ավելի լավ կլինի, դժվար կլինի, բայց դե ամեն ինչ կանենք։ Ես մի քանի խաղացող ծանոթ ունեի ստե եւ իհարկե Միշային, որ այդ 7 տարեկանից իրար հետ ենք խաղում եւ շատ լավ տղեկը, շատ լավ վերաբերություն ցույց տվին, մարզիչը շատ լավ, ամեն ինչ նորմալ է, օրգանիզացիան շատ լավ ձևակազմակերպված եւ ամեն ինչ կա, որ աշխատենք լավ արդյունքի համար։ Դե ավելի լավ մարզիչները կիմանան, բայց ես ոնց եմ զգում, ես շատ լավ եմ զգում, որովհետեւ ես Ռուսաստան ամեն օր պարապում էի եւ հետեւում էի ինձ, պլյուս ես ոնց որ մի քանի պարապմունքներին ես հասկացա, որ հա երևի էլ 100% պատրաստ չեմ, բայց իմ կարծիքով արդեն ոնց որ 70-80% պատրաստ եմ, որովհետեւ ոնց որ պաուզա չունեի, ամեն օր աշխատում եմ, հետեւում էի ինձ եւ շատ լավ եմ զգում։ Մարզիչը պետք է որոշի, էլի կարևորը ես պետք է աշխատեմ, ամեն ինչ անեմ, որ ես թիմին օգնեմ, կապ չունի որտեղ կխաղամ, թե 10 համար, թե ձախից, թե աջից, թե ապորնի, դա արդեն մարզչական շտաբը պետք է որոշի, ես պետք է իմ գործը անեմ եւ ամեն ինչ կանեմ, որ ես թիմին օգնեմ։ Դե հելո որ մինչեւ Եվրոգավաթների խաղը, Սուպերկուբիկի եւ առաջնությունի խաղեր կան, հելո որ պատրաստում ենք շատ կարեւոր խաղին, Սուպերկուբիկի խաղին, իսկ ինչ Եվրոպա գավաթների մասին, հիմա հելը որ այդքան շատ պարապուկներ չեմ անցկացրել, որ հասկանամ, բայց ինչ որ տեսել եմ այն տարին արդյունքները, ուզում եմ ասեմ, որ շատ լավ, շատ լավ թիմա, շատ լավ խաղացողներով, մարզիչով եւ շտաբով, ու հիմա որ եկել եմ ստեղ, տեսնում եմ օրգանիզացիան շատ լավ մակարդակի վրա է, դրա համար չեմ կարծում, որ մենք ոնց որ քիչ շանսեր ունենք անցնենք պուլեր, բայց դե գիտենք էս տարին մի քիչ ուրիշ ձևի են խաղում, մի խաղանելու դա կարա համ լավ լինի, համ էլ վատ լինի, այնպես որ դե աշխատենք, այլ որ մտածենք սուպեր կուբիկի մասին։ Ուզում եմ ասեմ, որ մեզ միշտ հիմա մի քիչ դժվար կլինի, որովհետև մարդ չկա տրիբունայում, բայց դե ես ուզում եմ իմ կողմից ասեմ, որ ես ամեն ինչ կանեմ, շատ ուրախ եմ, որ եկել եմ այս թիմը եւ շատ լավ թիմա ես, որ ու ես ամեն ինչ կանեմ, որ այս թիմը ու տեղեկնել, ամեն ինչ կանենք, որ այս տարին ավելի լավ լինի, քան ստե այն տարին, բայց ելի կարքնեմ, որ դժվար կլինի, բայց դե կաշխատենք դրա վրա ամեն ինչ կանենք։